Հայաստանում 441 համայնք միավորվելու է 37 համայնքային միավորումների մեջ։ Օրենսդիր մարմինը հավանություն տվեց համայնքների խոշորացման մասին նախագծին։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդգծեց. համայնքների խոշորացման նպատակը կառավարման արդյունավետության բարձրացումն է, որը կնպաստի համայնքների զարգացմանը և ունենալ ապակենտրոնացում։ Դե իսկ բյուջեի անարդար բաշխում ևս չի լինի։ Նա նաև հավելեց, Հայաստանում որևէ բնակավայր չի փակվելու, որևէ բնակավայրի անուն կամ ցուցանակ չի փոխվելու։ Մեր բնակիչը իրենց գյուղում կկարողանա իր բնական անձ ձևակերպել, ԱԶՍՊ կամ այլն, կարող է իրենց գյուղում ծախսավորվել, կարող է իրենց գյուղում ստանալ կադաստրի վկայական եւ այլն։ Ստացվում է, որ ոչ միայն մենք չենք փակում, այլ ծառայությունները ավելացնում ենք, հեշտացնում ենք մեր բնակչի կյանքը, ուղղակի մի կարևոր հարց էլ կարողա լուծենք, որ միջև հիմա ցեխոտ ճանապարհով էլ հասնում համայնքապետարան, միավորման արդյունքում այդ ճանապարհն էլ կսարքենք, ինքը մաքուր ճանապարհով նորից կգնա նույն համայնքապետարան, իր կարիքները, իր հարցերը կտա, կլուծի, կվերադառնա։ Վարչատարածքային բաժանման մասին նախագծի քննարկմանը ընդդիմությունը սակայն որոշել էր չմասնակցել։ Ընդդիմադիրները հարցը որակելով քաղաքական նպատակ հետապնդող ապօրինություն լքեցին նիստերի դահլիճը բոյկոտելով օրակարգը։ Հաշվի առնելով, որ այսօրվա օրակարգում ընդգրկված հարցերը առաջին հերթին իրենց ընտրությունը, թե համայնքների և թե խոշորացման տրամաբանության ընտրությունը, պարզ տեսանելի քաղաքական, խիստ քաղաքական անցանկալի թիմ ղեկավարներին հերացման նպատակը հետապնդում, ինչպես նաև միանալով Հայաստան խմբակցության հնչեցրած առաջարկներին, պատիվոնեմ խմբակցությունը նույնպես չի մասնակցելու այս հարցի քննարկման։ Անդրադառնալով այն հարցին, թե արդյոք մարզպետարանները փակվելու են, Սանոսյանը նշեց, չեն փակվի։ Ավելին, դրանք այժմ շատ մեծ դեր ունեն նոր ձևավորվող համայնքներին աջակցելու առումով, բայց կգա մի փուլ, երբ մարզպետարանների բովանդակությունը փոխելու կարիք կլինի։ Կոնկրետ ես կառաջարկեի, որ կառավարությունը դիտարկեր, որ լրացուցիչ բյուջեներ մուտքեր ավելացվեն այն հնարավորություններից, որ ստեղծվում է հատկապես բնական ռեսուրսների օգտագործման իմաստով, այսինքն տվյալ վարչական շրջանում, տվյալ վարչական տարածքում, որտեղ տվյալ համայնքը գործում է, եթե որևէ տնտեսվարող օգտագործում է այդ համայնքի վարչական տարածքում գտնվող ռեսուրսները հանքարդյունաբերության ոլորտում, էներգետիկայի ոլորտում, իսկ ինչու չպետք է տվյալ տնտեսվարողը պայմանական ասես 1% իր շահույթից չփոխանցի տվյալ համայնքի բյուջեն։ Ինչպես նախորդ նախագիծը, այնպես էլ ազգային ժողովի պատգամավորներ Վահագն Հովակիմյանի և Վլադիմիր Վարդանյանի կողմից ներկայացրած հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքում փոփոխությունների մասին նախագիծը խորհրդարանը 63 կողմ 0 դեմ և 0 ձեռնպահ ձայներով ևս ընդունեց։ Այսուհետև հակակոռուպցիոն կոմիտեի կազմավորման փուլում կհամալրվեն ոչ թե 20, այլ 30 հաստիքներ։ Նախագծի հիմնական զեկուցող Վահագն Հովակիմյանը իր ելույթի ընթացքում ընդգծեց. դա կբարձրացնի կոռուպցիոն հանցագործությունների քննության արդյունավետությունը։ Կոռուպցիոն բնույթի հանցագործների աճի պայմաններում այլևս ակնհայտ է, որ այդ 10 հաստիքներով հակակոռուպցիոն կոմիտեի աշխատանքների բնականոն կազմակերպում, այս անցման փուլում, այսինքն կոմիտեի կազմավորման փուլում շատ դժվար է լինելու, այստեղ կարող են խնդիրներ ունենալ նաև գործերի քննության արդյունավետության հետ կապված, այդ իսկ պատճառով առաջարկում է, որպեսզի այդ 20 հաստիքը դարձվի 30։ Այսպիսով, բավականին երկար ժամանակ շարունակվող խորհրդարանական քննարկումները անցան ծանրաբեռնված, բայց բովանդակային մթնոլորտում։ Լուսինե Գրիգորյան, Ազատ Լուրեր։